Մոսկվան ակնկալում է, որ Ստամբուլում բանակցությունների երկրորդ փուլում կքննարկվեն Ռուսաստանի եւ Ուկրաինայի հուշագրերի նախագծերը, հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա նաեւ մանրամասնել է, որ ուկրաինական կարգավորման վերաբերյալ ռուսական հուշագրի նախագծի մանրամասները չեն հրապարակվի։ Ռուսաստանի պատվիրակությունը մեկնելու է Ստամբուլ եւ պատրաստ կլինի երկուշաբթի առավոտյան Կիևի ներկայացուցիչների հետ բանակցությունների երկրորդ փուլին։ Պեսկովի խոսքով մշակվում է ժամանակավոր զինադադարի պայմանների ցանկը, որը ենթակա է համաձայնեցման։ Այդ ցանկում ներառվել են Սև ծովի անվտանգության խնդիրները։ Կրեմլի մամուլի խոսնակը նշել է, որ Վլադիմիր Պուտինը աջակցում է Զելենսկու եւ Թրամփի հետ անձնական հանդիպման հնարավորությանը։ Նման շփումներն անհրաժեշտ են, բայց նախապատրաստություն են պահանջում։ Նրա խոսքով հանդիպումից առաջ արդյունքների պետք է հասնել Մոսկվայի եւ Կիևի միջև ուղիղ բանակցություններում։ Ավելի վաղ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել էր, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև բանակցությունների նոր փուլը տեղի կունենա հունիսի 2-ին Ստամբուլում։ Բանակցություններում Մոսկվան հուշագիր կներկայացնի ապագա խաղաղության պայմանագրի վերաբերյալ, որը կպարունակի բոլոր ասպեկտները հակամարտության բուն պատճառները հաղթահարելու համար։ Արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան էլ պարզաբանել էր, որ ռուսական պատվիրակության կազմը կլինի նույնը, ինչ նախորդ փուլում։ Ուկրաինան պատրաստ է Ստամբուլում շարունակել բանակցությունները Ռուսաստանի հետ, հայտարարել է Ուկրաինայի արտգործնախարարության ղեկավար Անդրեյ Սիբիան։ Մենք շահագրգռված ենք, որ այդ հանդիպումները շարունակվեն, ասել է նա Հաքան Ֆիդանի հետ մամուլի ասուլիսում։ Արտգործնախարարը կրկնել է, որ Կիևն ակնկալում է նախապես ստանալ Մոսկվայի մշակած հուշագիրը։ Նա հիշեցրել է, որ Ուկրաինան ռուսական կողմին է ուղարկել իր մշակած փաստաթուղթը, որտեղ նկարագրված է հրադադարի իր տեսլականը եւ կարգավորման այլ ասպեկտներ։ Ուկրաինայի արտաքին գործերի նախարարը նաեւ նշել է, որ Կիևը ողջունում է Սպիտակ տան ղեկավար Դոնալդ Թրամփի հնարավոր մասնակցությունը Ուկրաինայի եւ Ռուսաստանի նախագահների առաջիկա հնարավոր հանդիպմանը։ Նա հիշեցրել է, որ վերջին Ստամբուլյան հանդիպման ժամանակ ձեռք բերված 3 պայմանավորվածություններից մեկը վերաբերում էր պետությունների ղեկավարների հանդիպման նախապատրաստմանը։ Թուրքիայի արտգործնախարարն էլ հույս է հայտնել, որ Ռուսաստանն ու Ուկրաինան կավարտեն տեխնիկական հարցերի համաձայնեցումն առաջիկա հնարավոր բանակցություններում։ Ֆիդանը հայտարարել է, որ Անկարան ցանկանում է կազմակերպել առաջնորդների գագաթնաժողով, որին ներկա կլինեն նաեւ Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների նախագահները։ Զելենսկու գրասենյակի ղեկավար Անդրեյ Երմակը նույնպես հայտնել է, որ Կիևը պատրաստ է պատվիրակություն ուղարկել Ստամբուլ հունիսի 2-ին Ռուսաստանի հետ բանակցությունների հաջորդ փուլին մասնակցելու համար։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ իր կառավարությունն ընդունել է Մերձավոր Արևելքում ԱՄՆ հատուկ բանագնաց Սթիվ Ուիթկոֆի առաջարկը Գազայի հատվածում հրադադարի եւ պատանների ազատ արձակման վերաբերյալ։ Նեթանյահուն այս հայտարարությունն արել է պատանների ընտանիքների հետ հանդիպման ժամանակ։ Վարչապետի գրասենյակից հրաժարվել են մեկնաբանել հայտարարությունը։ Սպիտակ տունը երեկ հայտնել էր, որ Իսրայելը ստորագրել է Գազայի հատվածում 60-օրյա հրադադարի առաջարկը։ Ավելի վաղ Համասը հայտարարություն էր տարածել, նշել, որ ստացել է առաջարկը եւ ուսումնասիրում Վկայակոչելով իսրայելցի բարձրաստիճան պաշտոնյային, իսրայելական լրատվամիջոցները հայտնում են, որ առաջարկը նախատեսում է 60-օրյա հրադադար Գազայում, 2 փուլով 10 պատանների ազատ արձակում եւ 18 դիերի վերադարձ։ Իսրայելն էլ կազատի 1236 պաղեստինցի պատանդի եւ կվերադարձնի 180 դի։ Առաջարկով չի պահանջվում Իսրայելից դադարեցնել հարձակումը Գազայի հատվածում, այլ պահանջվում է, որ եւ Իսրայելը եւ Համասը բանակցություններ վարեն երկարաժամկետ հրադադարի շուրջ։ Միացյալ Նահանգները, Եգիպտոսը եւ Քաթարը կծառայեն որպես հրադադարի համաձայնագրի երաշխավորներ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Չինաստանը խախտել է Վաշինգտոնի հետ ձեռք բերված առևտրային պայմանավորվածությունները։ Այս մասին Թրամփը գրել է իր սոցիալական ցանցում։ Իմ սահմանած շատ բարձր մաքսատուրքերը գրեթե անհնար էին դարձրել նրանց առևտուրը աշխարհի թիվ 1 շուկայի Միացյալ Նահանգների հետ։ Մենք ըստ էության դադարեցրել էինք առևտուրն, ինչն աղետալի էր նրանց համար։ Շատ գործարաններ փակվեցին, սկսվեցին մեղմ ասած քաղաքացիական անկարգություններ, գրել է Թրամփը եւ նշել, որ հետևանքները տեսնելով որոշել է արագ գործարք կնքել Չինաստանի հետ, փորձելով խուսափել լուրջ հետևանքներից։ Գործարքն աշխատեց, շուկաները կայունացան, բայց Չինաստանն ամբողջովին խախտեց համաձայնությունը, գրել է Թրամփը, հավելելով, որ սա լավ տղա լինելու փորձերի արդյունքն է։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ երկու գերտերությունների Միացյալ Նահանգների եւ Չինաստանի միջև բաժանումն այն գլխավոր ռիսկն է, որին այժմ բախվում է աշխարհը։ Նա ընդգծել է, որ Փարիզի եւ Հնդկախաղաղովկիանոսյան գործընկերների միջև նոր կոալիցիաներ կառուցելու անհրաժեշտություն կա։ Ֆրանսիան Միացյալ Նահանգների բարեկամն ու դաշնակիցն է։ Մենք համագործակցում ենք նաեւ Չինաստանի հետ, հայտարարել է Մակրոնը Սինգապուր կատարած այցի ընթացքում։ Ֆրանսիայի նախագահն ընդգծել է, որ Ասիան եւ Եվրոպան ընդհանուր շահեր ունեն կանխելու համաշխարհային կարգի փլուզումը։ Մերի Ներսիսյան, լուրեր։